Բարի երեկո սիրելի գյումրեցիներ, սիրելի հայ ժողովուրդ։ Ես նախ այնքան ուրախ եմ, որ այս պահին կառուցվել է ամենափրկիչ եկեղեցին երկրաշարժից հետո 37 տարիներից հետո։ Վերակառուցվել է քաղաքապետարանը։ Կառուցվել է Ավարայրի ճակատամարտի հերոսներին Վախթան Մամիկոնյանի և Ավարայրի սրբերի հուշարձանը, որը սիմվոլն է Գյումրի քաղաքի։ Եվ հրապարակը կոչվում է Վախթանանց հրապարակ։ Չնայած շատերը ասում են իր անունով է դրել, բայց ես ասում էի ոչ, Մամիկոնյան Վախթանի անունն է, ես մեռնիմ իր զորությանը։ Նախքան իմ խոսքերս ուզում էի հայրմերով սկսել, բայց քանի որ արդեն սկսվել է այսօրվա մեր միջոցառումը, ես ուղղակի կասեմ փառք քեզ զորությունների Տեր Աստված, որ պահում պահպանում ես ազգս հայոց, պետականությունս հայաստանյաց, եկեղեցիներս հայոց, մայրաքաղաք Երևանը, Սուրբ Էջմիածինը, Արևմտյան Հայաստանը, Նախիջևանի գավառը, Արցախ աշխարհը, Գանձակ աշխարհը, Գյումրի քաղաքս եւ ազգս հայոց։ Փառք քեզ Տեր Աստված մեր, եւ գիտեմ, որ աշխարհի վերջին օրերին այդ ամեն ինչը գրված է Սուրբ գրքի մեջ, որ հայերը պիտի տիրեն իրանց հողերին։ Ես չեմ ուզում քաղաքականացնել այսօրվա իմ ելույթը, որովհետև շատերը սպասում են, որ ես այստեղ պիտի շատ քաղաքական հարցեր բարձրացնեմ, բայց ես ուրիշ ձևի եմ մոտենում։ Երբ որ հավիտենական Աստված ստեղծեց ամբողջ աշխարհի ջրերը եւ օվկիանոսները, երբ որ խաչի են բարձրացնում, ջուր ուզեց մարդիկ քացախ տվեցին։ Եվ դրանից հետո ինքը ասում էր. հայր, ներես սրանց մեղքերը, զի ոչ գիտեն, զի ինչ գործեն։ Ես այսօր ուզում եմ այն մարդկանց, որոնք իրենց ճակատին գրում են մի վատ բառ, որը կոչվում է դավաճան, զգաստանան ու հետ գան ու դառնան հայոց ակունքներին, փողն ու պաշտոնը ոչինչ համարել, այլ սիրեն իրենց հայրենիքը, որովհետև մեր զորավար Անդրանիկը ասում էր, Մասիսի համար, եթե Մասիսին բան պատահի, ազգովի դառնանք ֆիդայի։ Եվ ոչ թե մեր զինանշանների վրայից վերցնենք Մասիսը, եւ ոչ թե մենք հեռանանք մեր ակունքներից, մոռանանք մեր ցեղասպանությունը, մոռանանք մեր այսօրվա այն մեր պապերի եկածը, որ մենք եկել ենք Արևմտյան Հայաստանից եւ Արցախը եւ ասենք արկա այսօրվա Հայաստանը ընդունենք, ոչ։ Մենք եթե այդպես ենք ընդունում, մենք կզովում ենք մեր նախնիներին եւ այն եղերնը, որ կատարվել է մեր ազգի նկատմամբ։ Ես այսքանով սահմանափակում եմ եւ թող իրենց սրտերը գութ ընկնի, թող ուրախանան, որ շատ բան չեմ ասում, մնացածը հետագայում։ Բայց ես հիմա ուզում եմ ասել իմ քաղաքի համար, մեր քաղաքի համար, որ աշխարհի մեծերը բոլոր ազգերից, եթե ասում են որևիցե մի ազգի, եթե ուզում եք ճանաչել, ուրեմն պետք է գնաք երկրորդ քաղաքը։ Վրացուն ճանաչելու համար պետք է գնալ անպայման Քութայիսի, ռուսին ճանաչելու համար պետք է գնալ Պետերբուրգ, ֆրանսիացուն ճանաչելու համար պետք է գնալ Մարսել, հայի ճանաչելու համար պետք է գալ Գյումրի, Ալեքսանդրապոլ, Կումայրի, Լենինական, որ իսկական հայկական ակունքներին մոտ լինեք։ Եվ մեր մեծ Ջիվանին ասում է, թե մի քաղաք տեսա ժամին սիրահար, բնակիչները հայ մոտ 100,000, իրենք հաց չունեին ապրելու համար, բայց 7-10 վանք են սարքել, խելքի աշեցեք։ Այո,
Գյումրեցիներ ապրում են ոչ թե իրենց գրբանի, իրենց որովայնի համար, այլ ապրում են հոգու փրկության համար, որ գիտեն, որ այս 70 տարին առ ոչինչ է հավիտենական կյանքի մեջ։ Մեր եպիսկոպոսի խոսքը դուք լսեցիք։ Ես հավում եմ, որ այսօր մեր եպիսկոպոսը գնդվում է բանդում։ Ամոթ ու ամոթ 50 տարի ծառայել է հայոց ազգի համար։ 50 տարի եկեղեցում պատարակների և ժամերկության ժամանակ ասում է Տեր ողորմյա, հիվանդած բժշկություն, նեղյալներին ազատություն, հացին առատություն, մահին թանկություն, անձրևած քաղցրություն, ննջեցելոց արկայություն։ Չէ որ երբ որ ասում են հայր մեր, չեն ասում հայրին, այլ ասում են հայր մեր, այսինքն աղոթում են բոլորիս համար։ Այդ մի խոսքի համար եպիսկոպոսին կանանավորել, ես մի բան եմ ասում, ամոթ ձեզ ու ամոթ ձեզ, 65 տարեկան եմ, բայց չեմ տեսել, որ եպիսկոպոս կամ հոգևորական, ուրեմն ակսորեն ու ասեն, դատարանում կանգնեն ասեն, ոնց են ասում է դատարանում, մեղադրյալ չգիտե հանցագործ ոտքի կանգնի, եպիսկոպոս ես ինչ հանցագործ ոտքի կանգնի, սա խայտարակություն է։ Մենք մեր եպիսկոպոսների հետ ենք, երկուսն էլ Գյումրիից են, ասեմ ձեզ, երկու եպիսկոպոսները, որը բանդարկված են Գյումրիից են, հայրաքաղաքից, այո, 774 թվականին արաբներից են ապստամբությունը Մամիկոնյաններ հետ միասին կատարվել է Կումայրի գյուղմաքաղաքում, որը մեր Գյումրին է։ 1918-20 թվականին ևս հեղափոխությունը կատարվել է Ալեքսանդրապոլում։ Ես ձեզ ասում եմ, պահեք պահպանեք հող հայրենին, ինձ պաշտոն պետք չէ, ինձ ատոր պետք չէ, բայց երբ որ ես զգում եմ, որ երկիրը վտանգի մեջ է, երկիրը ուզում են դարձնել թուրքական վիլայետ, ապա քարերը պիտաղաղագեն, ասում է բարձյալն Աստված, և մենք չենք թողնի, որովհետև մենք հայ ենք և աշխարհը ձևավորվել է հայոց երկրից, դրախտը գտնվում է Հայաստանում, Պինգյոլում, ցավոք սրտի, որ Թուրքիայում է, Նոյի տաբանը կանգնեց Արարատ լեռի գագաթին և Նոյը խոսում էր հայոց լեզուն, Ադամը իր մեղքերը քավում էր հայերեն, ցավում են, որ չեն թողնում, որ մենք գիտենանք մեր հայոց պատմությունը։ Դպրոցներից հանել են հայոց պատմությունը քրիստոնեական, որը ցավում են, թե ինչ է պատճառը, որ նմանատիպ ձևով մոտենում են մեր հայ ազգին։ Եվ այս ամեն ինչը ես չեմ ուզում ձեր տրամադրությունը երկար այսպես քաղաքական ճառեր ասել։ Մի բան եմ ուզում ձեզ ասել վերջնական։ Հոգիս Աստուծուն, կյանքս թագավորին, սիրտս սիրած աղջկան, աչքես նիկամու։ Ես ես հավատան եմ, մնակ խաղաղությամբ շնորհավորում եմ առաջ Աստված և մի բան գիտեցեք, աշխարհի վերջին օրերին Սուրբ Գիրքն ասում է, հազարավոր տարիներ առաջ և մինչև այսօր սրբերը տեսել են և ասում են, ինչպես տանջանք և տառապանք տվեցի Իսրայելի ազգին, նույնպես հայոց ազգին, բայց պիտի կա ժամանակ, ոնց որ Իսրայելը տիրեց իր հողերին, նույնպես հայոց ազգը, բայց այդ ժամանակ հայոց ազգի թագավոր պիտի լինի Արշակունյաց տողմից, իսկ կաթողիկոս Գրիգոր Լուսավորիչի տողմից։ Ուրեմն առաջ Աստված, հայոց Տեր Աստված է, և մեր բարեխոսներն են Գրիգոր Լուսավորիչը, Արիստագեսը, Վրտանեսը, Հուցկա, Ներսեսիս, Սահագա, Դանիելի և Խադա, մեր Սոպա վարդապետին, Սահակ Պարտևին, Գրիգոր Նարեկացուն, Մովսեսի հետատևած վարդապետին, Ներսես Շնորհալուն, Հովանոս Նեցուն, Որոտնեցուն և Անդրանիկ Զորավարին ու Վարդան Մամիկոնյանին մերնիմ ես իրանք զորությանը չվախենակ, Աստված մեզ հետ է, հրը խաղաղությամբ։